Երևան գինի ու բարձր տրամադրություն։ Մայրաքաղաքի սրտում ավանդույթ դարձած գինո օրերն են Սարյան փողոց բերել ազնվագույն խմիչքի հարյուրավոր սիրահարների, թե տեղացի, թե զբոսաշրջիկ։ Իսկ ինչ գինի առանց գաստրոնոմիկ ճիշտ համադրության։ Փառատոնի մասնակիցներն արդեն գիտեն որտեղ փնտրել համերի լավագույն ընտրանին։ Ոլորտի բացարձակ առաջատար Աթենք մսամթերքի երկհարկանի տաղավարում, ինչպես ամեն տարի, այս անգամ նույնպես հերթեր են։ Հաճախ եք օգտվում Աթենքի մսամթերքից։ Այո, միայն Աթենք։ I see that you're enjoying also hot dogs. Yes, this is yummy. We loved it. It's very tasty. Աթենքի տաղավարում հյուրընկալության նոր նշաձող է սահմանած։ Այստեղ յուրաքանչյուր այցելուի դիմավորում են ջերմությամբ ու առանձնակի ուշադրությամբ։ Աշխատակիցների ժպիտով ու արագ սպասարկումը, թեթև ու անմիջական շփումն այնպես են տրամադրում, որ հյուրերն իրենց զգում են ընկերական ու հարմարավետ միջավայրում։ Աթենքն այս տարի ևս առաջարկում է գինու հետ համադրվող իր լավագույն ընտրանին։ Տաղավարի հյուրերը հնարավորություն ունեն բացահայտելու ներբերշիկների ու սնեյքերի սիրված տեսականին։ Ոչ ոք անտարբեր չի կարողանում անցնել փառատոնի գլխավոր այցեքարտի կողքով՝ մաղալի կրակի վրա պատրաստվող անուշաբույր հոտ դոգների։ Առօրյայում հայո օգտվում եմ, շատ եմ սիրում։ Աթենքի երկհարկանի տաղավարն այս տարի ևս սահմանել է փառատոնային էսթետիկայի իր նշաձողը։ Մինչ առաջին հարկում թիմն ապահովում է թարմ ու ախորժելի հոտ-դոգերի պատրաստումը, երկրորդ հարկը դառնում է կատարյալ վայր երևանյան տաք երեկոն վայելելու համար։ Մայրաքաղաքի այցեքարտը դարձած փառատոնի շրջանակում Աթենքը տարեց տարի ամրապնդում է իր դիրքերը։ Հաճախորդներին միշտ թարմ բարձրորակ մսամթերք եւ նոր մշակույթ առաջարկող ընկերությունը այս օրերին եւս մեկ անգամ լրացրեց տոնական Երևանի ամենահամեղ ու հիշվող էջերից մեկը։